Ոնց է։ Բարև։ Էսա մտնեմ դուր։ Տեսած Մատյան երջանկության տիեզերքի յոթ հրաշալիքներ։ Շնորհակալ եմ։ Էս էլ մեր նախարարին, կրթության, գիտության։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Երեխաներ, բարև ձեզ։ Լավ եք։ Ես որից եք մանկապարտեզ գալիս բա։ Երբվանից եք մանկապարտեզ գալիս։ Քանի սան ունեք։ 55 սան ունենք, պարոն Իսկ վարչապետ։ կարողությունը ինչքան է։ Լիցենզիայի հնարավորությունը 55-ն է, 21-ը հերթում հերթագրված սպասում են։ Էլեկտրոնային համակարգով հերթագրված է։ Բարև ձեզ, երեխաներ։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Լավ եք։ Շատ լավ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ինչքան եք ստացել այս մանկապարտեզի համար։ Ինչքան եք 273 միլիոն։ Պատասխան չի մնում։ Ուրեմն ես բնակավարի վարչության ղեկավարն եմ։ Մենք հանդիպել ենք 24 թվականի հոկտեմբերի 18-ին և բարձրացրել ենք մեր գյուղի հիմնախնդիրները։ 26 թվականին դպրոցը միանալու է Երազգավորսին։ Դուք խոստացաք, որ մանկապարտեզը կառուցվելու է Գետքում։ Երեք գյուղի մանկապարտեզ՝ Ղարիբջանյան, Գետք և Երազգավոր։ Հիմա այդ մանկապարտեզը տեղափոխվել է և պետք է կառուցվի Ղարիբջանյանում։ Գետքում չկա ոչ մի մշակութային կենտրոն, կրթական կենտրոն։ Նախատեսել ենք ստեղծենք 4 խմբանուն մանկապարտեզ 3 բնակավայրի համար, Տարածքային զարգացման հիմնադրամով նախագիծը կար, պատվիրված էր, տեղակապում պիտի տնեին կրթության, գիտության նախարարության եզրակացության հիման վրա, որ Ղարիբջանյան բնակավայրի շահառու երեխաներն ավելի շատ է, նախատեսվեց մանկապարտեզը հիմնել Ղարիբջանյան բնակավայրում և համայնքը մի կիլոմետր և համայնքը տրանսպորտ տրամադրի են մնացած երկու բնակ, որովհետեւ երեք հատ չսարքենք, այն երկու բնակավայրից տեղափոխի այդ մի մանկապարտեզը։ Դուք ամբողջ բնակչությամբ իրեք հարցերը գրեք, ուղարկեք, մենք Պարոն վարչապետ, հասկանանք գազն է, ոռոգման ջուրն է, խմելու ջուրն է, մանկապարտեզն է։ Պարոն վարչապետ, իսկ հնարավոր չէ այդ ծրագիրը ոչ մարզպետարանում կա, ոչ գյուղապետարանում։ Գոնե ծրագիր կազմեն, աջակցություն են այդ ժողովուրդը։ Աջակցությունը հիմա ասվում է, որ զինվորականներ են, չէ՞։ 27 տարի։ Հիմա ծառայում են։ Հա, երկուսն էլ։ Հիմա դրա համար էլ ատեստավորման ծրագիր ենք արել, որ աշխատավարձը մինչև կրկնապատկենք։ Դա աջակցության ծրագիր է, թե աջակցության ծրագիր չի։ Սոցիալական տարբեր ծրագրեր կան, ընտանիքի անդամների առողջապահության ապահովագրության հարց կա, հիմա հիպոթեկային ծրագիր ենք անում եւ այլն եւ այլն։ Ես ուզում եմ մենք իրար ճիշտ հասկանանք։ Մարդը սովորական պայմաններում, երբ որ պետությունը պարտավորություն չունի եւ կոնկրետ խմբի, սոցիալական խմբի ներկայացուցիչ չի, ինքը ոնց է տուն ունենում, ոնց է տուն ունենում։ Ձև մեկն է, աշխատում է, ներողություն, աշխատում է, ստեղծում է, տուն է ունենում։ Ոնց են տուն ունենում, տենց են տուն ունենում, ժողովուրդ ջան։ Հիպոթեք են վերցնում, մի քիչ աշխատում են, փակում են, էլի եմ ասում, եթե պետությունը չունի պարտավորություն, եթե հատուկ սոցիալական խմբերի անդամներ չեն, եթե հատուկ ինչ-որ դեպք չի, որը կառավարությունը հիմա այո, սահմանամերձ գյուղերում, որտեղ մենք խնդիր ունենք, մենք աջակցում ենք այդ 16 միլիոնի ծրագրերը, ըստ ամենայնի կշարունակենք, բայց դա ուրիշ կատեգորիայի գյուղերի մասին է։ Մնացած մասով եկեք մտածենք, ինչ անենք, որ ձեզ օգնենք, որ ձեր եկամուտները ավելանան։ Ես եմ շնորհակալ։ Բարևեցին։ Բարով օգտագործեք մանկապարտեզը, ժողովուրդ ջան։ Մնացեք, եթե հաստիպել, Հա, երեխեք։ Գնացեք վաճառողին ցույց տվեք։ Հա, Բայանդուր երեխեք, ես ինչ կազմակերպված են, սեն շատ կարգապահ, երթով, շատ ապրեք, շատ համեստ։ Վերցրին բոլորը երեխեք։ Այ շատ ապրեք։ Երեխեք ջան, շատ ապրեք։